Մյուս մի շատ թխուր տպավորությունը, որ պարզվում է դասախոսները կամ դասատունները, որոնք աշխատել են այդ վարչապետի հետ, վատ են աշխատել, որովհետև եթե դու ուզում ես անգլերեն հանդես գաս, բարի եղեր այդ անգլերենի պրոնոնսը սովորե, ու տարբերություն պիտի զգաս ATE-ի միջև, որովհետև ստացվեց այդպես, որ այդ մարդը օգնում է թշնամական քարոշչությանը։ Թշնամական քարոշչություն միշտ էլ ասում էր, որ Արցախում իբրև հայերը քիչ էին եղել, եկել էին։ Դրա համար պետք է մարդ իմանա այն լեզու, որով ուզում է հայտարարություն անել, հանդես գալ, բան բացատրել, եթե չես կարաս ճիշտ տերապետել այդ լեզու, ուրեմն գոնե հայերեն խոսա։ Թող նրանք թարգմանիչ գտնեն, ինչ որ ես ժամանակին Թեհրանում եմ արել, երբ որ մտածել են ինձի, խնդրել են, որ ես անգլերեն խոսեմ իրենց հեռուստատեսության համար եւ ռադիոյի համար, ես ասացի, չէ, ես հայերեն եմ խոսալու, դուք եք ման գալիս, ասենք Թեհրանում լիքը հայեր կան, ման եկեք թարգմանիչ բերեք, ոչինչ, 5 րոպե չանցավ, թարգմանիչը գտնվեց։ Այսինքն հայերենի մասով անմիջապես, առանց անգլերենի, առանց որևէ մի ուրիշ լեզվի, մաքուր բարսկերեն գնացել է եթեր։ Այսինքն էլի դրվածքից է կախված, եթե դու տղա մարդ ես, դու պետք քո դրվածքը կապացուցես նույն BBC-ի կոպիտ ասած։